Պրիվետներ բոլորին, Ժորժ ջան, ձեզ ես Կամպուտը, դուք գտնվում եք իմ ալիքում ու այսօր ես խաղում եմ Minecraft ժողովուրդ ու մի հատ շատ հետաքրքիր վիդեո եմ ձեր համար պատրաստել։ Ուրեմն, նախ ինչ եմ ուզում ասեմ, նայեք, ստեղ մի երկար ժամանակը վիդեո չէինք արել, ստեղ արդեն մի քիչ իզումռուտը շատացրել ենք, դե իզումռուտն է, եթե ձեզ ուզում եք ասեք որտուց ինձ իզումռուտ, այս խանութից ենք աշխատել, ժողովուրդ ջան, գյուղացիները առևտուր են արել, մի խոսքով, ես էլ տենց աշխատել եմ։ Հիմա ինչ վիդեո եմ այսօր ես պատրաստել։ Ուրեմն այսօր մեր գյուղում մի քանի բան ենք փոխել։ Հիմա կեթանք ցույց տանք, թե ինչեր ենք ավելացրել մեր գյուղում, բայց դրա համար մի հատ մեզի պետք է եթանք կողքի գյուղ, ու հիմա գնում ենք կողքի գյուղ, ժողովուրդ ջան։ Գնացինք կողքի գյուղ ու եկանք։ Ու ժողովուրդ ջան, ինչպես տենում եք, ստեղ ավելացել է մի հատիկ շենք։ Էս շենքն ենք էլի հենց հետը սարքել, ուրեմն մի հատ մտնենք էս շենք, ցույց տամ, թե ինչ կա։ Հələ որ ոչ մի շենքում ոչ մի մարդ չի ապրում ու ոչ մի բանն էլ կահավորած չի, ժողովուրդ, եկեք բարձրանանք լիֆտով, սենց ջրային լիֆտ եմ սարքել։ Նայեք, ոչ մի հարկում ոչ մի բան չկա, ժողովուրդ։ Այ սենց։ Всё, ժողովուրդ ջան, էսի ոնց որ վերջի հարկն է, չէ՞։ Ամեն հարկում այսենց բալկոն կա, ժողովուրդ ջան, որ գալիս ենք, հա, էսի վերջի հարկն է։ Որ գալիս ենք, մի խոսքով էլի, հələ տենամ կարանք կռիչ բարձրանանք։ Ա, չէ, չենք կարա։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, իջնում ենք։ Ահա։ Հիմա մի հատ գանք հետև, տենանք, ստեղ հետևը կա աստիճաններ, որ կարանանք բարձրանանք վերև, չգիտեմ։ Ահա, կա։ Էս աստիճանով մի հատ եկի կռիչ բարձրանանք։ Ժողովուրդ ջան, էսի դեռ բան էլի լիքը բաներ կանք, որ սարքել ենք նոր, ահա, էս էլ մեր շենքի կռիչը։ Հələ հետո էլի հարկեր եմ ավելացնելու, ժողովուրդ ջան, մի քանի հարկ եք ավելացնենք էս շենքում ու հետո մարդիկ կապրեն արդեն։ Ժողովուրդ ջան, հիմա եթում ենք էլի հետ, ցույց տանք այն մնացած բաները, որ մենք սարքել ենք։ Ահա։ Նայեք, ժողովուրդ ջան, ստեղ սաղ գետինը փետ ենք արել, նայեք ինչքան փետ կա ստեղ գետնին, նայեք։ Էս սաղ գետինը փոխել ենք փետից ենք, դոսկեք ենք դրել, ու ժողովուրդ ջան, հիմա անցնենք հաջորդին ու ցույց տանք, թե էլ ինչեր ենք սարքել։ Ինչքան հիշում եմ, այն մասերներ գնանք։ Ահա։ Ժողովուրդ ջան, էսի մեր գյուղի ամենահարուստ տունն է։ Ամենահարուստ տունն է, ճիշտ է, հələ որ ոչ մեկ չի ապրում էս տան մեջ, բայց դե հուսամբ կապրի ինչ-որ մեկը, շատ թանկ տուն է, նայեք, սաղ գետինը իզումռուտ է, պատերը ալմազ, պատալոկը ոսկի, մի խոսքով, շատ հարուստի տուն է։ Ստեղ ամեն ինչ ամենաթանկարժեք կահույքով է, ժողովուրդ։ Հիմա ստեղ եկեք բարձրանանք երկրորդ հարկ, երկրորդ հարկ էլ կա, ու ստեղ արդեն սպալնին է, ժողովուրդ, քնելու տեղը։ Ստեղ կռավատն է, եկեք քնենք, ժողովուրդ ջան։ Մի քիչ ինձի լավ եմ զգում, որ հարուստի տեղերը քնենք, բայց լավ, ստեղ դարակներ, մի խոսքով էլի, ստեղ շատ բան չկա հələ որ, ամեն ինչ հələ պատրաստ չի։ Հիմա բարձրացանք վերև, ժողովուրդ ջան, էս էլ ուրեմն բալկոնն է, ստեղ ինչպես տենում եք, սենց պուճ ու բիսեդկա է, ստեղ ինչ է, ստեղ բասեինն է էլի, լողանալու համար, մի հատ եկեք գցվենք, սառն է ջուրը։ Հելանք, լավ, հելանք։ Ժողովուրդ ջան, մեկ էլ լսել եմ, որ էս գյուղում, ժողովուրդ ջան, ուրեմն կա մի հատ заброшեննի տուն, ահա, հեն է։ Ճիշտ ասած, ես չգիտեի էս տան մասին, հա, մոռացա ասեմ, ստե կրիպեր ենք ավելացրել, ժողովուրդ։ Ստե կրիպեր ենք ավելացրել, մի հատ եկեք գնանք էս կրիպերը ցույց տամ ձեզի դիմացից։ Նայ, այսպես տեսք ունի էս կրիպերը։ Ժողովուրդ ջան, իսկ հիմա եկեք անցնենք էս տանը, ուրեմն լուսամուտները սենց փետերով փակած է, նայեք, փետերով մեխել են, փակել են էս ամեն ինչը, որ լուսամուտից չկանանք, էլի ներս մտնենք, բայց էս դուռն էլ են փակել, չենք կարա հիմա բացենք, նայեք, չի բացվում, բայց մենք ունենք տապոր մեր մոտ, եկեք էսի քանդենք ու մտնենք տուն, տենանք ինչ կա ներսում, ժողովուրդ ջան։ Ահա, էսի քանդինք, էսի քանդինք, ժողովուրդ ջան, չենք մոռանում անպայման լայքերը դնենք, բաժանորդագրվենք ալիքին, ժողովուրդ ջան, եթե ուզում եք շուշուտ վիդեոներ լինեն, պետք է ակտիվ ցույց տաք, որ ես տենամ ակտիվ կա վիդեոների մեջ, ես շուշուտ վիդեոներ կանեմ, բայց տենում եմ, որ ակտիվ չկա, վիդեոներ չեմ ուզում շատ անեմ, ժողովուրդ ջան, հասկացանք, չէ՞ իրար։ Հիմա մտնում ենք տուն, մի րոպե բացենք, չի բացում, եկեք տապորով խփենք, բացենք, 1, 2, 3։ Բացվեց ու եկեք մտնենք ու անունա ժողովուրդ։ Յախք, մի հատ եկեք փակենք, որ ոչ մեկ չգա։ Բայց վախենալու եմ մի քիչ։ Ժողովուրդ, նայեք, արունա գետնին, իսկական արունա։ Տենում եք։ Էս ինչ ա։ Չհասկացա։ Էս իսկական մարդու ոսկորներ ա։ Իսկական մարդու կմախք։ Ժողովուրդ, նայեք, ստեղ սարդոստայններ կան, էսի շատ հին տունն ա, դրանից ա։ Արա, ստեղ մոմեր ան դրած, ժողովուրդ ջան, ճոգում եք, չէ՞, էս մոմերը ինչի համար են, ստեղ հոգի են կանչել երևի։ Լավ, հələ եկեք անցնենք առաջ, ժողովուրդ, դե ես չեմ պատրաստվում։ Երևի ինչ-որ մեկին ստեղ բանտ են գցել պուճուր, սենց փակել էին, ինքն է սենց մահացել է ստեղ։ Լավ, հələ եկեք տեսնենք ինչ կա այս սունդուկի մեջ։ Զենք, ժողովուրդ, զենք ինչ գործ ունի ստեղ, բայց տարօրինակ ա։ Սենց թուր մեկ է լիքը սարդոստայններ, ժողովուրդ ջան։ Ստեղ գիրք կա, եկեք այս գրքերը վերցնենք հələ մի հատ։ Ըհը։ Այստեղ շատ տարօրինակ բաներ են կատարվել և ես մինչև այստեղից հեռանալը կխնդրեի, որ այստեղ շուտ-շուտ չգաս։ Էս գրքի անունը ի՞նչ ա։ Ձեռագիր։ Շուտ, չգիտեմ ինչ ա նշանակում, տարօրինակ բաներ են կատարվում, դե ես արդեն տեսան, որ տարօրինակ բաներ են կատարվում, այնտեղ չգիտեմ, ինչ-որ մարդու կմախք, արուն, այնտեղ հոգի են կանչում, ինչ են անում։ Ժողովուրդ, լավ, եկեք էս մի գիրքը տեսնենք։ Մահ, էս գրքի անունը մահ ա, բացենք էս գիրքը, չգիտեմ, լավ, եկեք բացենք։ Փախիր այստեղից, քանի դեռ կարող ես։ Ժողովուրդ, լավ, ես առաջարկում եմ իրոքից լսենք իրան ու գնանք ստեղից, բայց հələ մի րոպե, այնտեղ մի հատ է սունդուկ կար, եկեք էս սունդուկն է բացենք։ Օրա, լավ էլի, էս լուրջ եք ասում, այսքան ժողովուրդ, նայեք ստեղ ինչքան բան կա։ Նայեք ստեղ ինչքան իզումրուդ կա, ժողովուրդ, էլ տեղ չկա մոտս, բայց մենք ոչինչ։ Սրանք սենց կգցենք ստեղ։ Էլ ինչ կարանք գցենք ու դրա տեղը վերցնենք էսի։ Եկեք գցենք օրինակ էս, էլ ինչ գցենք։ Եկեք գցենք օրինակ, օրինակ, էս, մեկ էլ էս, լավ։ Օքեյ, լավ, ժող, հերիք ա, գնացինք արդեն էստեղից։ Ժողովուրդ, տեսակ ինչքան բան գտանք։ Պատկերացնում եք, այսքան բան գտանք, ժող։ Շատ զարմանալի է, ժողովուրդ, տենում եք, այսքան իզումրուդից բլոկ գտանք։ Հիմա ես կգնամ տուն ու բոլոր գետինը կփոխեմ, իզումրուդից կսարքեմ։ Ժողովուրդ ջան, չենք մոռանում բաժանորդագրվենք ալիքին, լայքերը դնենք, այս վիդեոյի տակ եկեք հավաքենք 100 լայք։ Ժողովուրդ ջան, մեկ էլ եկեք հասնենք շուտ 500 բաժանորդ, էլի իմ երազանքն ա, երազանք չէ, ցել է, էլի։ Իմ, в общем, նպատակն է, էլի, հասնենք 500 բաժանորդ։ Ժողովուրդ ջան, մի խոսքով բաժանորդագրեք ալիքին, լայքերը դեք, ձեզ դե ես կամպոտը, դուք գտնում եք իմ վիդեոյում, բոլորին հաջողություն։